Paramcız Hayut'um, yeterim Norizu'da dik şovuna. Esorma teman kanadarlan taksim arşutni sınç ilavicakner, genatin karar. Kangar iz duz kangar çpancek, kluhı tekhats korrat marşutni şoferu rule tzales mata vastanovki meç. Ales Erevani şoşeri vira lukerin enkhan şatın kiçamınım es Erevani avunu pohenk dınenk Lukashen. Hamarya Lukashenko. Ասմա օպելը ծնվել է Գերմանիայում, ապրել է աշխարհով մեկ ու մահացել է Հայաստանում տաքսի շոֆերների ձեռով։ Արասմա ինձ որ չեն ասում, սաղորը դիվանս քշում, քիչ ամնում գաստամ քշեմ վրեքը քցեմ դիվանի տակ։ Տաքսի շոֆերը պասաժիրին հարցնում ասմա, այ օրինակ ես ճանապարհային նշանը գիտես ինչ է նշանակում, ասմա չէ ախպերս քշող չեմ։ Ամա դու գիտես ինչ է նշանակում, ասմա այ ախպեր ես էլ օքո նման քշող չեմ, չեմ։ Արա մյա թաբատացել կնիկ նստումա տաքսի կարճ յուբկով բան, արա տաքսիստը նայում արա չի դիմանում, ոբշմ սկսումա ձեռ քցել, իսկ կնիկ ասմա սաղմոս համար 319, արա շոֆերը ոբշմ ձեռը հետ է քաշում, մի քիչ էլ այդ մորելի աչքը քցումա ոտերին էլ ձեռը տանում, սկսումա ձեռ քցել, իսկ կնիկ ասմա սաղմոս համար 319, արա շոֆերը ոբշմ սրան տանում, հասցնում է տեղ բան, գալիս ասմա լապտի նայում այդ սաղմոս 319-ը ի՞նչ է էլի, ես ավետարանը բացում կարդում է տենում է գրած ճիշտ ուղու վրա ես որդիակ։ Ուրեմ հարցում են անցկացնում, ասմա այ օրինակ դուք ձեր տեղը կզիջեք հղի կնոջը ավտոբուսի մեջ, ասմա չեմ կարող, կներեք բայց չեմ կարող, ասմա իսկ ի՞նչն է պատճառը, մենք տեսնում ենք որ ոչ ինվալիդ եք, ոչ չգիտեմ ինչ եք, ասմա ցավը տանեմ, խնդիրը նրանում է որ ես այդ ավտոբուսի շոֆերն եմ։ Այս աբարանցին օրոնք ընգայդ գալիս է Երևան, նստում են մետրո, մետրոյի մեջ ոբշմը սկսում է ասել էլի, հաջորդ կայարանն է Գարեգին Նժդե, իշնողներն իշնում են, նստողները նստում են, եթում է մյուս կանգառը ասում է ոբշմ, հաջորդ կայարանն է Սասունցի Դավիթ, էլի իշնողներն իշնում են, նստողները նստում են, մի քիչ էլ է գնում ասում է հաջորդ կայարանն է Զորավար Անդրանիկ, բան, դելես կնիկն ասում այ մարդ, ամենք որ դե ենք իշնելու, ասում այ կնիկ դե սպասի էլի, ես այարդով արուն ազգանունները կարդում են։ Նա ջայել աղջիկ ոպշում ելում ավտոբուս, էթմը փորը դայղանում մետ մարդու, ասում է տեղ տուր հղի կնոջը, ասում է աղջիկ ջան, բայց քո տեսքից ընդհանրապես չի երևում որ դու հղի ես, ասում է կներեք բայց 4 ժամվա հղիությունը որ դեղ ես պտի երևա։ Ասում է արա էտ աղջիկը ջինս է ինքան նեղը ոնց որ գծի գազել էլի, մեջը կայնելու տեղ չկա։ Սաբարանցին օրոն ոպշումը սկսում է տաքսավատ անել, գիշերը ոպշում պասաժիրը վեկալում, ըլլում է տարասով կշելու, դեմից ոպշում մետ 24-ը գալուց ըլլում, սի նայմ ասում է աղպերես, նայ եսը ոնց եմ ես երկու մոտոների արանքով անցնում։ Ոպշում ես գազելի մեջ մեկը գորում ասում է վարպետ կարող ամ մի քիչ արակ կշես ուշանում ենք, ասում է ուշանում ես իչի հետևի գազելու նստի հեսայնի ապգոն անելու ունզի։ Ասում ես գազելների մեջ արա ինքան խաչ ու սրպա պատկերներ ա կպցրած, որ գազելից իշնելուց քիչ ամենում խաչա կնկվես ու հետևանց իշնես գազելից։ Սաբարանցին օրոն պտի եթա ոպշմ լեննական, նստում ա լեննականի գազել ես, գազելը ասնում ա լեննական, հերթով իշնում են էլ, ես մեկ իշնում ասում ա տված է, մյուսն ա գալիս ասում ա ստացած է, իշնում ա մյուսն ա գալիս վերցրած է, իշնում ա սաբարանցին օրոն գալի ասում ա Վալերի Մելաձե, չոգում եք ես ավտոբուսի ինչ մարշրուտ ունի, բազար, վագզալ, ծյուրմա։ Ասում է ինչ է, ասում է ոչ մի բան զատնի եմ տալի։ Ավտոբուսի մեջ հերը տղուն ասում է դու ավելի փոքր ես, պետք է տեղը զիջես օրիորդին։ Օրգանական տաքսի։ Երևանի գազելների վիճակը մի նկարով։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։